Հավանաբար ոչ մի ծառ այնքան տարածված չէ մեր քաղաքի փողոցների վրա, որքան Բարդին։ Հաճախ այն քննադատության է ենթարկվում ծաղկման շրջանում, երբ նրա փափկամած փոքրիկ տուփերը պայթում են, բմբուլը ծածկում փողոցները և մտնում մարդկանց շնչուղիները։ Հենց դա էլ հանդիսանում է անհանգստության պատճառ, քանի որ շատերի մոտ այն առաջացնում է ալերգիկ ռեակցիա։ Բարդու բմբուլների ալերգիկ հատկությունների և նրանցից ինչ-որ չափով պաշտպանվելու մասին մեկնաբանում է Նինոսմինդայի հմուտ բժիշկ, անեստեզիոլոգ, ռեանիմատոլոգ Երվանդ Սավոյանը։ Մենք բոլորս ծանոթ ենք շատերիս մոտ եղել այդ ալերգիկ պրոբլեմները, և ալերգիկ պրոբլեմների ձևերից մեկը դա սեզոնային ալերգիան է։ Այսինքն ալերգիան, որը լինում է ինչ-որ տարվա որոշ սեզոնի ժամանակ։ Սեզոնային ալերգիային պատճառը նաև, որ այդ սեզոնի ժամանակ ինչ-որ մեկ բան է առաջանում, որից մարդ ունենում է ալերգիա։ Բավական հաջախակ է սեզոնային ալերգիան լինում է գարնան ամառային ամիսներին և պայմանավորված է բույսերի ծաղիկների հետ ծաղկելու հետ։ Այդ փոշին, որ առաջանում է նրանց ալերգիա։ Ուրեմն սեզոնային ալերգիայի ձևերից մեկն է դա, այդ բարդու փոշուց առաջացած, տապալինի փոխից առաջացած ալերգիան, որը ինձ հիմա շատ նկատվում է այս հունիսի վերջ, հուլիսի սկզբերին։ Ինչ կարելի ասել ալերգիայի մասին։ Ալերգիան բավականին բարդ և անհասկանալի պրոբլեմ է և բավականին դժվար է գտնել ալերգիայի պատճառները, և քանի որ պատճառները գտնել դժվար է, պայքարել ալերգիայի դեմ դժվար է։ Մեզ մոտ անրևային եղանակների պատճառով բարդու պտղի տուփերը լրիվությամբ դեռ չեն բացվել, սակայն եղանակների բարելավելուց հետո այս փափկամած բմբուլները կսկսեն ամենուր տարածվել և անհանգստացնել բոլորին։ Ինչ կարելի ասել ալերգիայի համար։ Նախ ինչպես անենք, որ ալերգիա մարդու մոտ չզարգանա։ Այդպես կոնկրետ խորհուրդ չկա, բավականին ասել եմ ասում, բարդ խնդիր ալերգիան։ Խորհուրդներից մեկը նաև, որ մարդ պետք է ձգտի քիչ շփվի այս սինթետիկ քիմիական նյութերի հետ, քանի որ ինչքան շատ տարբեր սինթետիկ, հատկապես քիմիական նյութերի հետ շփվում, այդքան ավելի շատ անում ալերգիայի ռիսկը։ Բույսերի ալերգիայի մեկ հարց կա, որ ասենք կարելի է մի քիչ շոշափել այդ թեման։ Ինչքան փորձը ցույց է տալիս, որ ինչքան փոքր, նախ այսպես ասենք, որ ալերգիան առաջանում է փոքր տարիքից, այդպես շատ հազվադեպ է լինում, որ մարդ 40-50 տարեկից հետո մարդումը սկսվի ալերգիա առաջի անգամ։ Հիմնականում ալերգիկ խնդիրները առաջանում են փոքր տարիքից երեխաների մոտ, և հետո կամ քչանում են, կամ շարունակվում են ամբողջ կյանքի ընթացքում։ Ինչպես անենք, որ երեխայի մոտ ալերգիա չառաջանա, կա մի քանի խորհուրդ, մեկը նաև, որ պետք չէ երեխային պարել այդպես մաքուր սերիլ, հա, ինչքան ձգտես երեխան քիչ շփվի բանության հետ, ինչքան քիչ ձգտես երեխան մաքուր լինի ոչ մի բան հետ չշփվի, այդքան մենք ավելի շատացնում ենք ալերգիայի ռիսկը, ինչու, քանի որ համարվում է, որ այդ բնական նյութերի հետ շփվելուց, ոչ քիմիական սինթետիկ, բնական միկրոբների հետ շփվելուց, բաների հետ շփվելուց, օրգանիզմի մոտ ինչ-որ ձևով իմունիտետ է առաջանում ալերգիայի նկատմամբ։ Եվ եթե երեխան իր ժամանակին չի ստանում այդ բնական նյութերի, միկրոբների հետ կոնտակտ չի ունենում, այդ իմունիտետը չի առաջանում և նա զգայուն է լինում ալերգիկ պրոցեսներին։ Նու մոտավորապես այդպես է բացատրվում, թե ինչու քաղաքում մարդկանց մոտ ալերգիան ավելի տարածված է, քան ստե գյուղի մարդկանց մոտ։ Եվ էլի եմ ասում, գյուղում, քանի որ նու նախկինում էր այդպես, հիմա դա հավասարվում է աստիճանաբար, այդ սինթետիկ նյութերի և քիմիական քիմիկատների քանակը բավականին քիչ է, համեմատաբար քիչ է, քան ստե քաղաքում, դրա համար քաղաքում ավելի շատ է ալերգիա։ Այդ բարդու փոշի հետ, տապալինի փոխի հետ կապված ինչ կարելի ասել, ինչպես և բոլոր ալերգիաների հետ վերաբերյալ։ Այսինքն մենք խոսեցինք առաջի հարցը, թե ինչպես անել, որ ալերգիան ընդհանրապես չունենալ։ Երկրորդ հարցը ինչ ես անել, որ եթե մարդ արդեն ունի սեզոնային ալերգիա, որ չսարանա, բան չլինի։ Թե նու ամենածայրային բանից սկսենք, որ եթե այնուամենայնիվ ոչ մի բան չի օգնում, պետք է ուղղակի այդ սեզոնի ժամանակ, երբ որ այդ փոշին առաջանում է, տեղափոխվել ուրիշ տեղ, որտեղ որ այդ փոշին չկա, որտեղ որ ծառները չկան, հա, դա այդ ծայրայի լուծումն է, քանի որ հնարավոր է լինում, որ ոչ մի բան չի օգնում։
հեղորակն էլ չի օգնում, բուժումն էլ չի օգնում, այնուամենայնիվ ալերգիան կա եւ շատ է տանջում, ուղղակի պետք է ֆիզիկապես այդ տեղում չգտնվել, որտեղ որ այդ փոշին կա։ Քանի որ ալերգիայի բուժման ծևերից մեկը այն է, որ չգա ալերգիայի հետ շփում, չի լինում ալերգիա, ալերգիայի պատճառը չափում, այսինքն եթե պատճառը չգա, ալերգիան չի լինում։ Մյուս խնդիրը նո օգտագործել դեղորայք։ Սովորաբար գիտեք ինչպես կա, եթե մարդ գիտե, որ ինքը ունի այդ սեզոնային ալերգիան, կարիք չկա հասցնել ծանրացնել վիճակին աստիճանի, որ հետո հրաթափ կարիք լինի բավականին ծանր ուժեղ դեղորայքով բուժում։ Եթե մարդ ունի ալերգիա, սեզոնը գիտի, որ սեզոնին է հասկացվում իր ալերգիան, նախապես կարելի է մի քանի օր առաջ կամ հենց հիվանդը զգում է, որ արդեն ալերգիան սկսվելու է, օգտագործել հագա ալերգիկ դեղեր։ Իդեպ, եթե շուտ է սկսում բուժումը, սովորաբար կարիք չի լինում ծանր ուժեղ դեղերի օգտագործման, միջին և թեթև դեղորայքով հնարավոր լինում այդ սեզոնից դուրս գալ։ Մյուս հարցը, եթե դուք ունեք սեզոնային ալերգիա, պետք է խուսափել այլ ալերգիկ նյութերից, որոնք որ լրացուցիչ խորացնում են ալերգիկ պրոցեսը։ Հա, ասենք ձու, տոմատները, այդ չարազները, հա, մեր որդում ասում են, արևիտակ երկար գտնվելը, դրանք որոնք կարող են ալերգիան խորացնել, սրացնել, շատացնել։ Եվ եթե մարդ ունի ինչ-որ բույսից ալերգիա, մասնավորապես այդ բարդու փոշից, այդ սրացման շրջանում պետք է խուսափել այլ ալերգիկ նյութերից, որպեսզի մեկը մյուսին չգումարվի և ավելի ծանրանա։ Դեղորայքներ դե կան, հագա ալերգիկ դեղորայքները, դա սուպրաստինն է և իրախեմբի դեղորայքն է, և եթե սուպրաստինը չի օգնում, սովորաբար դեքսամետազոն են օգտագործում։ Իդեպ պետք է ասել, որ ասենք եթե մեկ դեղը չի օգնում, կարելի ասենք չփորձել նույն դեղը երկար օգտագործել, քանի որ դա ոչ էֆեկտիվ է, և փոխել դեղորայքը։ Եթե սովորաբար փոխում են դեղորայքը, լինում է բավականին լավ էֆեկտը։ Դեղորայքը փոխելով, այսինքն օրգանիզմը երկար օգտագործել ծովորում է ինչ-որ դեղի, և դեղը պետք է, եթե օրգանիզմը, եթե զգում եք, որ ասենքն այդ դեղը արդեն օգտավետ չի, չի օգնում, ինչքան շուտ փոխեք այլ դեղի անցնել, գտնեք ձեր էֆեկտիվ դեղորայքի հետ կան ավելի լավ կլինի, այլ չփորձեր երկար ժամանակ նույն դեղը օգտագործել առանց արդյունավետության։ Եվ մյուս հարցը, եթե արդեն ծանր ձև է լինում, արդեն պետք է դիմել բժշկի, որպեսզի բժշկը նշանակի համապատասխան բուժում։ Եվ նորից եմ ասում, եթե այնքան ծանր է լինում ալերգիան, որ արդեն բավականին տհաճ է լինում և շատ պրոբլեմներ է լինում, ուղղակի պետք է ձգտել այդ սեզոնին, հա ասենք տաք քաղաքներում, խոսքի Երևանում կամ Թբիլիսիում ավելի շուտ է բարդը փոշին լինում, քան ստե մեզ մոտ, և տեղափոխվել ասենք ինչ-որ մեկ շաբաթ տասը օր այլ տեղ, այլ վայր, որպեսզի չշփվել այդ փոշու հետ և չունենալ ալերգիա։ Դա էլ է տարբերակներից մեկը, ասենք վայրը փոխել, որ ասենք ինչ-որ կարճաժամկետ, որպեսզի այս սեզոնի ժամանակ չշփվել և չստանալ այդ ալերգիա։ Ինչ-որ օգուտ տալիս է դիմակները, հա, հնարավոր, դա 100% բնականաբար չի, հնարավոր չէ դրանից խուսափել, բայց ինչ-որ դիմակները օգտագործում, իշքան ավելի խիտ լինի դիմակը, այդ կան ավելի արդյունավետ կլինի փոշու հետ շփվելուց, թե 100% չէ, բայց ինչ-որ էֆեկտ կա։ Բնության մեջ բարդու բմբուլի նկատմամբ ալերգիան հսկայական հազվադեպությունն է, գարնանային ալերգիաները առաջանում են տարբեր բույսերի ծաղկափոշու և սպորների պատճառով։ Ուստի եթե բարդու բմբուլի առաջացման ժամանակ սկսել եք փռշտալ կամ հազալ, անհապաղ պետք է դիմել բուժումների, հետագա բարդություններից խուսափելու համար։